Ասա, եթե դու չխանգարեիր, ես շատ բան կիմանայի։ Քեզի զրույցը չտաս։ Ընդհանրությունները շատ են։ Դու ես դրանք շատ տեսնում։ Էստերը շատ նման այլեն։ Ես եմ քեզ առաջինը դրա մասին ասել։ Բայց մենք չգիտեինք, որ նա որբա։ Նա պապ ունի։ Ինչ պապ։ Եթե դու ինձ չխանգարեիր, դու կգրկեիր, կասեիր, ես քեզ գտա աղջիկս, դու Էլենի զույգ քույրն ես։ Ես նրա պատմությունը կիմանայի։ Հետո ես պիտի հանդիպեմ Էսթերին։ Բացառվում է։ Դու ինձ կոգնես։ Չներքաշես այդ խելար խաղի մեջ ինձ։ Դու արդեն ներքաշված ես, Էսթերը քո քույրն է։ Նա իմ քույրը չի։ Ես պիտի իմանամ ամբողջ պատմությունը Էսթերի մասին։